Բարև ձեզ։ Լինել կարգապահ, Լինել հավատարիմ ու լինել լավասեր, լավատես։ Լինել պարտաճանաչ, լինել ընկերասեր և հոգատար ուրիշների նկատմամբ և առօրյա շրջապատի։ Լինել հավատարիմ, հոգատար։ Լինել շատ բարի, հոգատար և խելացի։ Բարի, խելոք, նշանակում է լինել մաքրասեր, զվարճալի և բոլոր նախագծերին մասնակցել։ Լինել հետաքրքրասեր։ Լինել սեբաստացի նշանակում է լինել ընկերասեր, հոգատար և ճամփորդություններ սիրել։ Որ մարդիկ շատ լավ են իրար հետ շփվում, ընկերասեր են։ Լինել ընկերասեր, լինել հոգատար և խելացի։ Կարամ բլոգի կոփի անեմ։ Մի վայրկյան, էլի չի բացվում, ինտերնետը վատն է։ Համակարգիչս փչացել է, կարող եմ հեռատեսակով աշխատել։ Ես խաղ չեմ խաղում։ Կոմպս փչացել է, ինչ կլի չկամ։ Գնալ ֆուտբոլ խաղալ։ Կներեք, լույսերը տարել էին, դասս չեմ արել։ Կներեք, երեկ չեմ հասցրել, chat DeepSeek-ով էի արել։ Outlook-ով լինկը կուղարկես։ Երեկ Wi-Fi չունեի, չկարողացա անեմ։ Խառնում ա, կլի գնալ բուժկետ։ Կներեք, որ ուշացել եմ, ավտոբուսս գնացել էր։ Բլոգումս արել եմ, բայց չի պահպանվել։ Այդ խնդիր ա եղել, դասը չեմ կարողացել գնալ։ Այսօր ինտերնետը անջատել են, կարող ենք գնալ դուրս ֆուտբոլ խաղալ։ Լիցքս վերջացել է, լիցքավորիչս էլ մոռացել եմ տանը։ Սոդա, արել եմ, ուղղակի ուրիշ բաժնում եմ դրել։ Ընկեր Սոնա, բլոգումս չի թողում գրառում անեմ։ Այսօր համակարգիչս մոռացել եմ, կարող եմ աժերինով աշխատեմ։ Ընկեր Սոնա, համակարգիչս ջարդվել էր, չգիտեմ երբ կսարքեն։ Ընկեր Սոնա, շունը կրծել է համակարգչին։ Ընկեր Սոնա, նոր բլոգ կբացեք։ Սոնա, կօգնեք նոր բաժին բացեմ։ Ինչ կլի, գնամ ուրիշ դասարան, լիցքավորիչ գտնեմ։ Բլոգս խնդիր է տվել, կարող եմ եկը գալ օգնել ինձ։